Նայեք, շուռ տվածները ոնց են գրում իմ դեմ, երբ որ ես խոսում եմ հայոց պատմության մասին։ Երեկ դրել եմ այս պոստը գենետիկայի, ոչ մի ուրիշ բառ չկա, ոչ մի ազգի մասին ոչ մի բառ չկա, գնացեք ստուգեք։ Մենակ գենետիկան ա, որ հայերը բնիկ են հայկական լեռնաշխարհում և ուրարտները հայեր են եղել, և այս նկարն ա, որը ցույց ա տալիս, նայեք, ժողովուրդ, մինչև հիմա մենք հագնում ենք մեր ուրարտական շորերը։ Ուրիշ ազգի մասին ոչ մի բառ չկա, ոչ մի բան։ 124 կոմենտ ա այս պահին, մի երկու հայ են գրել, մեծամասնությունը իհարկե ազերո գրուզիններն են, գնացեք նայեք ինչքան վրացի ա կեղտոտ բաներ գրում ու հերքում մեր պատմությունը, բայց խոսքս իրանց մասին չի, խոսքս շուռ տվածների մասին է։ Էջը ես ստուգել եմ, դուք էլ կարող եք ստուգել։ Նայեք, Պողոսյան Լյուդմիլա գրել ա. «Провокация, нет никакой Эрны, это пишут азербайджанцы»։ Իմ պոստին գրել ա, որ ես պրովոկացիա եմ անում այս պոստով, ես ադրբեջանցի եմ, ոչ մի Էռնա գոյություն չունի։ Լյուդմիլայի անունը, ինքը Վրաստանից ա, իրա պապայի ազգանունն ա Պողոսյանը, չմտածեք, որ ռուսը ամուսնացած ա հայի հետ, իրա պապայի ազգանունը Պողոսյան ա։ Տեսնում եք, իմ գենետիկայի պոստի վրա եկել ա համոզում ա վրացիներին ու մյուսներին, որ ես ադրբեջանցի եմ, դրա համար ես պրովոկացիա եմ անում։ Մի քիչ էլ ներքև որ նայում եք, էլի ինքը, նայեք, վրացերեն գրել ա։ Հիմա ստուգենք, տնենք ինչ ա գրել։ Գրել ա. «Ժողովուրդ, մի հավատացեք, ինքը հայ չի, սա պրովոկացիա ա»։ Ժողովուրդ, հասկանում եք, այս եմ ես ձեզ ասում, Վրաստանի 50%-ը, որը հայ ա իբր թե, Հայաստանի դեմ ա, հայության դեմ ա, հայոց պատմության դեմ ա, այս սենց բոլոր պոստերիս վրա գնացեք իրա էջը ստուգեք, իրա էջն ա, իրա պոստերն են, ամեն ինչը ռեալ էջ ա ու ինքը միշտ գրում ա։ Ես իրան չեմ ջնջում, ես թողում եմ, որ դուք տեսնեք։ Վրաստանի շուռ տվածները, այս սենց իմ պոստերի վրա, որտեղ ոչ մի ազգի մասին երբեք ոչ մի բան չի եղել, ի սկզբանե, առաջի հոլովակներից սկսած, երբ որ ես հոլովակ եմ արել Հայաստանի մասին, հայոց պատմության մասին, եկել են շուռ տվածները ու այս սենց բաներ են գրել։ Միշտ ինձ թիրախավորել են, միշտ կեղտոտ բաներ են գրել ու ասել են, որովհետև ժողովուրդ, հասկացեք ինչից ա դա գալիս։ Վրացիները ատում են, որ այս սենց պոստեր եմ անում։ Եկեք այս պոստերի վրա նայեք, ինչքան վրացի ա գրել։ Ատում են ու իրանց մոտ իրանք խոսում են, որ հայերը սուտ են խոսում, հայերը վատն են, հայերը մեծացնում են իրանց պատմությունը, հայերը բնիկ չեն, հայերը պատմություն չունեն ու այս սենց, որպեսզի այդ խոսակցությունը չլինի, շուռ տվածները գալիս են մեր վրա են հարձակվում, որ մենք չխոսանք հայոց պատմությունից, որ իրանց մոտ դրա մասին չխոսվի, վրացիները չասեն, այ դուք հայերդ վատն եք, տեսնում եք, ձեր պատմության մասին եք խոսում, որպեսզի իրանք իրանց լավ զգան Վրաստանում, պետք ա մենք աշխարհով մեկ Հայաստանի մասին չխոսանք, հայոց պատմությունը չներկայացնենք։ Ժողովուրդ, դուք ամեն անգամ, որ մի բան ա լինում, երբ որ մեր պատմությունը աղավաղում են, ասում եք, ուր են մեր պատմաբանները։ Հես եմ, պատմաբան, գենետիկ, ամեն ինչը, գենետիկան, պատմությունը, անտրոպոլոգիան ձեզ ներկայացնում, բա դուք ուր եք, ինչի՞ չեք եկել սրա բերանը փակեք։ Ինչի՞ ոչ մեկի բերանը չեք փակում, երբ որ վրացիներ են։ Չէ, մի քանի հոգի են մենակ փակում, ասում եմ, այս գործի մեջ մի քանի հոգի հոլովակ են անում, մի քանի հոգի կոմենտ են գրում, մյուսները ձև են անում, իրանց դա չի վերաբերվում, բայց վերջում իրանք են գոռում, ուր են մեր պատմաբանները։ Դե եկեք էս շուռ տվածի բերանը փակեք։